Հարկային դաշտում կատարված փոփոխությունները վերաբերում են պատերազմական եւ հետպատերազմական ժամանակահատվածին, որը սահմանվել է 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչեւ 2021 թվականի հունվարի 31-ը։ Այս ժամանակահատվածում հարկային մարմին չներկայացված բոլոր հաշվարկ հաշվետվությունների եւ այլ փաստաթղթերի ներկայացման ժամկետները երկարաձգվել են մինչեւ 2021 թվականի փետրվարի 20-ը։ Հարկերի վճարման ժամկետները նույնպես հետաձգվել են մինչեւ փետրվարի 20-ը։ Արցախի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արմինե Մուսալյանի խոսքով հարկ վճարողների մոտ առաջացել էին դժվարություններ կապված հաշվարկ հաշվետվությունների չներկայացման կամ ուշ ներկայացման, հարկերի չվճարման, հարկային հաշիվների դուրս չգրման հետ, իսկ մի շարք կազմակերպություններ և անհատ ձեռնարկատերեր էլ անհատույց նվիրատվության կարգով ապրանքներ են օտարել պետական կառավարման տեղական ինքնակառավարման մարմիններին։ Հարկային մարմնի տեղեկատվական բազայում, եթե տվյալ սուբյեկտի վերաբերյալ չկա փաստացի գործնեության իրականացման փաստ, միանգամից մեր ծրագրի միջոցով ինքնաշխատ կերպով կատարվել է բոլորի գործնեությունների դադարեցումներ, այն կազմակերպությունները, ովքեր նվիրատվության կարգով գույք են օտարել պետական կառավարման տեղական ինքնակառավարման մարմիններին, նրանք կազատվեն այդ գործարքների մասով ավելացված արժեքի հարկից, առևտրի հարկից, և եթե տվյալ ապրանքները ակցիզային հարկով հարկման ենթակա ապրանքներ են, նաև ակցիզային հարկի վճարումներից։ Բոլոր այն սուբյեկտները, որոնք պատերազմական գործողությունների հետևանքով ունեցել են գույքի փաստացի կորուստ կամ ոչնչացում կամ որակական հատկանիշների անկում, ենթակա են դուրս գրման առանց որևէ հարկային պարտավորությունների։ Առավել մեծ են խնդիրներն Ադրբեջանի վերահսկողության տակ անցած համայնքներում փաստացի գործնեություն իրականացրած հարկ վճարողների համար։ Այդ համայնքներում գործնեության արդյունքներով առաջացած և չվճարված բոլոր պարտավորությունները, բացառությամբ սոցիալական վճարների և զինծառայողների ապահովագրության հիմնադրամին կատարվող դրոշմամիջային վճարների, ուրեմն ամբողջությամբ ներվում են, զրոյացվում են։ Նրանք չեն ներկայացնելու 2020 թվականի տարեկան արդյունքներով շահութահարկի հաշվարկներ, անհատ ձեռնարկատերերը եկամտահարկի տարեկան հաշվարկներ, չեն ներկայացվելու նաև 2020 թվականի երկրորդ կիսամյակի կամ երրորդ եռամսյակի համար հաշվարկ հաշվետվություններ։ Իսկ դա նշանակում է, որ նրանց կողմից 2020 թվականի կանխավճարային կարգով կատարված շահութահարկի կանխավճարները կամ անհատ ձեռնարկատերերի նվազագույն եկամտային հարկի վճարումները, ամենամսյա վճարումներն են դրանք, հետ են վերադարձվելու նրանց, դիտվելու են որպես գերավճարներ և հետ վերադարձվելու նրանց։ Կարգավորվել է նաև տեղական ինքնակառավարման մարմիններին ներկայացման ենթակա գույքահարկի և հողի հարկի հաշվարկներում վճարումների հետ կապված հարցերը։ Պատերազմի հետևանքով իրավաբանական և ֆիզիկական անձանց կողմից հաշվարկների ներկայացման և վճարման ժամկետները երկարաձգվել են մինչև փետրվարի 20-ը, իսկ կորցրած տարածքներում գույք ունեցող կազմակերպությունները և քաղաքացիները կազատվեն 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ կուտակված գույքահարկի և հողի հարկի պարտավորություններից։ Այդ տարածք ներում հաշվարված փոխադրամիջոցներ ունեցող քաղաքացիներն ու կազմակերպությունները կազատվեն 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ ունեցած պարտավորություններից։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։